Սովետական ԿԳԲ-ի նախկին սպա Կրեմլի ներկայիս ղեկավար Վլադիմիր Պուտինը Բերլինյան պատի փլուզումից առաջ նաև տխրահրչակ Շտազի Գերմանիայի դեմոկրատական հանրապետության գաղտնի ոստիկանության աշխատակից էր։ Այս մասին վկայող գաղտնի փաստաթղթեր են հայտնաբերվել գերմանական արխիվներում։ Մասնավորապես գտնվել է 1985 թվականի դեկտեմբերի 31-ին մայոր Պուտինին տրված Շտազիի վկայականը։ Այդ ժամանակ Պուտինը 33 տարեկան էր։ Գերմանական լրատվամիջոցների փոխանցմամբ վկայականի վրա առկա է նրա ստորագրությունը։ Փաստաթուղթն ըստ էության երկար տարիներ արխիվում աննկատ էր մնացել և մինչ այս պահը հայտնի չէր, որ գերմանական Դրեզդենում ԿԳԲ-ի գործակալ աշխատած տարիներին, մինչև 1990 թվականը, Վլադիմիր Պուտինը նաև Շտազիի հետ էր համագործակցում։ Այդ վկայականը մասնավորապես կարող էր օգնել նրան գործակալներին հավաքագրելու հարցում, այդպիսով Պուտինը ստիպված չէր լինի բացահայտել, որ ԿԳԲ-ի աշխատակից է։ Գերմանական Բիլդ Պարբերականի հետ զրույցում պարզաբանել է Դրեզդենյան արխիվի տնօրեն Կոնրադ Ֆելբերը։ Գերմանիայում սա համարում են փոքրիկ սենսացիա, քանի որ Պուտինի անունը երբեք չէր նշվում այն փաստաթղթերում, որոնք տրվում էին խորհրդային զինծառայողներին։ Կրեմլը չի հերքել տեղեկատվությունը։ Ռուսաստանի նախագահի խոսնակ Դմիտրի Պեսկովը սակայն հայտարարել է, որ ԿԳԲ-ն և Շտազին գործընկերային ծառայություններ են և ենթադրաբար չի բացառվում վկայականների փոխանակում այդ երկու կառույցների միջև։ Անհայտ է մնում սակայն այն, թե ինչու է Պուտինը մինչև Մոսկվա վերադառնալը ոչնչացնելու փոխարեն վերադարձրել իր Շտազիի վկայականը։ Շտազին կոչված էր զբաղվելու հետախուզական աշխատանքներով, սակայն կառույցն առանձնացել է ոչ թե հետախուզական, այլ ռեպրեսիվ գործունեությամբ, կոպտորեն ճնշելով ցանկացած դժգոհության դրսևորում։ Այս կառույցի ամենասև էջերից մեկը թերևս 1973 թվականին էր ըստ Շտազիի արխիվներում գտնված մի հրամանի հրահանգեր եղել առանց բացառության՝ կրակ բացել բոլորի, այդ թվում երեխաների վրա, ովքեր արևելյան Գերմանիայից անցել են արևմտյան Գերմանիա։ Beschütze des Friedens der Menschen, Soldaten.